Մալաթիայի հայորդաստան հետնաբեմում մեծ իրարանցում է, հուզված են բոլորը, երկի պարի թատերական խմբի սաները զգեստավորվում են, վերջին փորձն են անում, քանի որ շուտով ազդարարվելու է տարեվերջյան հանդեսի սկիզբը։ Ռուզանան հայորդաստան թատերական խմբակի հաճախում արդեն 4 տարի, նա միշտ բարի կերպարներ է մարմնավորել, այս ներկայացման մեջ սակայն ամեն ինչ այլ է։ Ես ավազակ եմ, ես իմ ընկերների հետ փորձում ենք խլել ծաղիկը և ուզում ենք դիրել ամբողջ աշխարհին, որպեսզի ոչնչացնենք բարի մարդկանց և իշխի միայն չարը։ Պաշտպանում եմ մի ծաղիկ, որի միջոցով պետք է կախարդեն տոնածառի լույսերը վառեն ձմեր պատմությունանուշը ու գա նոր տարի։ Ամենք էլ ավազակները փորձում են այն գողանալ, բայց ես համառորեն պաշտպանում եմ ծաղիկը։ Բարոն Նյունհաուզեն, անբան հուռի սպորտսմեն Աշխեն Ջեկիչանյան։ Բոլորը պայքարում են բարու հաղթանակի համար։ Վերջապես միասնական ուժերով կարողանում են ավազակների դեմ նառնել։ Չարի կործանումով ու ձմեռվապի Ջունանուշի բարմաղթանքներով էլ սկսվում է միջոցառումը։ Մեկ տարվա իրենց ձեռքբերումներն առաջինը հանդիսատեսին է ներկայացնում հայորդաց տան ժողկործիքների խմբի սաները։ Ամանորի ու Սուրբ Ծննդյան կատարումներով հայորդաց տան երգչախմբի սաները տոնական մթնոլորտ են ստեղծում։ Հայորդաց տների հոգևոր տեսուչ Տերկոմիտաս Վարդապետ Հովնանյանի հեղինակած Սուրբ Ծննդյան այս երգն ի դեպ առաջին անգամ էր հնչում մանուկների շուրթերից։ թվականը ձեր բոլորիդ համար, մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, մեր բոլորի համար լինի իրոք բարիքների տարի, այնպես որ ամեն անգամ ձեր դեմքերին տեսնենք հաջողությունից ծնված ժպիտը և այդ ժպիտը լավատեսությամբ լեցնելով ձեզ, ձեր զավակները լինեն անպակաս մեր հայորդյաց տներից, որպեսզի ամեն անգամ հանդեսի ժամանակ նրանք ելույթ ունենան հիացնելով ձեզ և ուրախացնելով մեզ, որ մեր աշխատանքը իզուր չի անցել։ Ամանորյա ուրախ տրամադրություն էր իշխում նաև Արաբգիրի հայորդաց տանը։ Այստեղ ծրագիրը մի փոքր այլ էր, սաները ներկայանում էին հեքիաթների հերոսների կերպարներով։ Ես այստեղ մոխրոտն եմ և այժմ ես արդեն որպես արքայադուստր մոխրոտ եմ հանդես գալիս։ Մենք ամբողջ ընթացքում նստելու ենք գահին և հետևելու ենք դիմակահանդեսին, որպեսզի ամեն ինչ լավ անցնի։ Սպայդերմենը չարին ապրում, որ չարություն են անում։ Սարդմարդ, Բեթմեն, Զորո, Վինքսեր, Փերիներ, Աստղագետ, Կենթանիներ, այստեղ բոլորն ընկերներ են։ Տարբեր մուլտերի ու հեքիաթների հերոսներին մի հարկիտակ էր հավաքել երգն ու պարը։ Դահլիճում չկար հանդիսատես, քանի որ բոլորն էին մասնակցում։ Երեխաների մեջ մեծ իրարանցում ու ոգևորություն առաջացրեց հատկապես Վիկտորինան։ Ճիշտ պատասխանելու դեպքում նվերները չէին ուշանում։ Պետք է ասենք, ամանորին ուրիշ տեսակներ։ Նավասարդ, տարեգլուխտ, տարեվերջ, նոր տարի, կաղանդ, հարցին ճիշտ պատասխանելու համար նվեր ստացա։ Այն սաներն, ովքեր մրցույթին նվերներ չէին ստացել, մեծ ակնկալիքներ ունեին ձմեռ պապից։ Ես ձմեռ պապիկից խնդրել էի սանակ, բայց ցավոք դեռ ձյուն չի եկել։ Ձմեռ պապիկից ուզել եմ խոսացող քարտեզ։ Ցանկանում եմ բոլոր մեծահասակներին, որ նոր տարին բերի անսահման երջանկություն ու սեր, իսկ բոլոր աշխարհի մանուկներին ես բերել եմ անթիվ անհամար նվերներ։ Այսպիսի ուրախ տրամադրությամբ հայորդաց տների սաները ճանապարհեցին 2010 թվականը, հույսով, որ այս տարի նրանք ավելի մեծ հաջողությունների կհասնեն իրենց սիրելի կրթօջախներում։